Հաղորդման հովանավոր Երևանի Հայբուսակ համալսարանի ավագ դպրոց։ Երևանի Հայբուսակ համալսարանի ավագ դպրոցը կատարում է ընդունելություն 10-րդ, 11-րդ, 12-րդ դասարաններում՝ մրագիտական, մաթեմատիկական եւ հումանիտար ոսկերում։ Մասնագիտական կողմնորոշում եւ նպատակային կրթություն ավագ դպրոցում։ Բուհտանող ճանապարհը սկսվում է Հայբուսակ համալսարանի ավագ դպրոցից։ Երևանի Հայբուսակ համալսարանի ավագ դպրոց՝ լավագույն համալսարանները տանող ամենակարճ ուղին։ Դրա մենք գտնվում ենք Դավինչի բժշկական կենտրոնում, կլինիկայի համահիմնադիր պլաստիկ վիրաբույժ Սեթ Ղազարյանին ենք բացահայտելու այսօր առանց փողկապի։ Որի հետ շատ հաճելի է աշխատել, մարդ, որի հետ մենք համախոհներ ենք, մարդ, որը շատ պատասխանատու է իր բոլոր գործողություններով, շատ բնական, անմիջական, իր նկատմամբ դրական տրամադրող, առանց որևէ, գիտեք, sense ջանքերի։ Այն մարդկանցից է, որին կարող ես 24 ժամվա ընթացքում զանգել, անկախ նրանից ցերեկ է, անկախ նրանից գիշերը, կարող է զանգել, հետը խորհրդակցել, եթե խնդիր ունես, ինքը համար մեկ առաջինը քո կողքին կանգնող։ Հոգատար, անկեղծ, հավատարիմ, նվիրված, հոգատար, անսահման բարի, ընտանիքին նվիրված, շատ ոչ միայն ընտանիքին, այլ նաև աշխատանքին նվիրված։ Բաց մարդ է, շատ լավ ընկեր։ Շատ հեշտ է իր հետ ցանկացած հարց, ցանկացած խնդիր լուծել։ Շատ լավատես մարդ է, առաջինը, շատ կարևոր է եւ շատ կամեցող է։ Հավատարիմ ընկեր է եւ իր հետ կարելի է նույնիսկ սարեր բարձրանալ կամ հետախոզության գնալ, ինչպես երկվում ասում, չէ՞։ Ինքը ինքնազարգացման մեծ մեծ ձգտում ունի։ Հումորով, կենսուրով, սա է, Սեթը։ Անկախ նրանից դա իր բժշկական ոլորտն է, թե ոչ, Սեթը միշտ քո կողքն է եւ պատրաստ է։ Շատ բնական ազնվորություն է, ինքը չի փոխվում, միշտ անկեղծ է ու միշտ այնն է, ինքը ինչ որ կա։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Ղազարյան, մեր ժամանակ հատկացնելու համար։ Մենք հիմա գտնվում ենք Դավինչի կլինիկայում, վայր, որնից թվում է միայն աշխատավարձ չէ ձեզ համար, վայր, որը հարազատ է եղել ձեզ համար ուսանողական տարիներից սկսած, իհարկե արդեն այլ միջավայրում, ժամանակի ընթացքում փոխվեց միջավայրը, մնաց սիրելի տեղը։ Երբ մտահղացում եղավ 13 տարի առաջ բացեին մեր սեփական կլինիկան, կարելի ասել, ոնց որ երազանքներից մեկի կատարման ինչ-որ կատարում տեղի ունեցավ և երբ որ երազանք տա կատարվում, ջանք, երանդ, կյանք, ամեն ինչ դնում ես, որպեսզի ինքը կանա ու քո երազանքին համապատասխանի։ Կարծում եմ, որ ստացվեց Դավինչի կլինիկան, դա մեջ բազմաթիվ այցելուների, հիվանդների տվյական գնահատականն է և ես հպարտ եմ դրա համար և շատ երջանիկ։ Տեղանքի ընտրությունը պատահական ստացվեց։ Առաջի կլինիկան դա Ամիրյան փողոցի վրա էր, երկրորդը կարծում եմ, որ պատահական, այո, դա բարեկամ Աշոտ Օսիպյանի օգնությամբ կարողացանք ձեռք բերել այս տարածքը և դարձավ Դավինչի կլինիկայի երկրորդ հանգրվանը։ Տարածք, որը հոգի հարազատ էր ձեզ, ուսանողական տարիներ պիտի խնդրեմ տեղափոխվեք, ես գիտեմ, որ հաճախ էիք լինում այստեղ ընկերներով, այն ընկերներով, ովքեր հիմա ձեզ համար գործընկերներ են դարձել։ Այո, այս ռեստորանը
ուսանողական չէ, բայց արդեն երիտասարդ վիրաբույժ տարիներին բավականին մեծ հիշողություններ էր կապված այս ռեստորանի հետ։ Երբ այս շենքում 25-30 տարի առաջ, 20-25 տարի առաջ հյուրընկալվում էինք այստեղ, մեր մտքով անգամ չէր անցնի, որ կարող պատահի հետո տարիներ անց այստեղ աշխատել, հիմնենք մեր բիզնեսը, ստեղծենք Դա Վինչի կլինիկան։ Ու երբ որ ընձեռնուեց հնարավորությունը գնել, առաջի հիշողությունը, որ այդ քանդված այդ կոմպլեքսի մեջ մտանք, սկսեցինք հիշել այդ երջանիկ, այդ լավ տարիները, այդ ուտել խմել, ինչու չէ, երաժիշտներին, Գանե Սերոբյանին, այո, կարծում եմ, որ այն շենքը, որը հաց է տվել մարդկանց, հիմա էլ առողջություն է պարգևում և գեղեցկություն։ Ընկերներով հաճախ են գործ սկսում, բայց հազվադեպ է պատահում նաև, որ այդ գործը 13 տարի շարունակություն է ունենում, առայժմ 13 տարի, ու նաև պահպանվում է ընկերությունը։ Արմեն Հովանիսյանի հետ մենք ընկերություն ենք սկսել 90-ականների սկզբին, երբ որ ինքը տեղափոխվեց Երևան, Մոսկվայից արդեն, սկսել ենք Միքայլյանի հիվանդանոցում, առաջի պատերազմի ժամանակ, խաղաղ ժամանակաշրջան էր, անզնուրաց, գիշեր ցերեկ աշխատում էինք վիրավորներին, շատ հաճախ դուրս էինք գալիս, արուն էինք տալիս այդ վիրավորներին ու նորից վիրահատում էինք, որից հետո, երբ որ հանգստացավ, սկսվեց աշխատանքային ու գործունեությունները, ուրիշ տեսանկյունով Արմեն Հովանիսյանի հետ, բացի ընկերությունից, սկսվեց նաև բիզնես գործունեություն, որը արդեն 30 տարի է, ու երբևիցե չի եղել, որ որևիցե մի կասկած, չեմ կարող ասեմ, Աստված շատ չհամարի իհարկե, Սատանի ականջը խուլ, որևիցե մի խոսակցություն, որևիցե սենց առաջի հայացքից իրար 30 տարի հասկանում ենք, նայում ենք ու ամեն ինչ պատրաստ է, եւ վերջի 4 տարին մեր մյուս լավ ընկերները միացան մեզ եւ կայացավ այս կլինիկան, ու շատ գոհ ու երջանիկ ենք թե մեր բախտից, թե Աստծո տված հնարավորությունից։ Աշխատանքային գործունեությունը երբ սկսեցիք, պլաստիկ վիրաբուժության մասին Հայաստանում պատկերացումները շատ չէին, ձեզ համար այս մասնագիտության վաղվա օրն արդեն հստակ էր, որ ընտրեցիք այդ ժամանակ դեռ շատ դժվարին ուղին։ Տեսեք, որ սկսեցինք ընդհանրապես միկրովիրաբուժությունը, դա նոր զարգացող ճյուղ էր վիրաբուժության մեջ, շատ մեծ ենտուզիազմ կար, մեծ արտադրական տրավմատիզմ կար, մեծ առօրյա տրավմատիզմ կար, ու վերականգնողական և պատերազմի ժամանակ իհարկե, առաջի պատերազմի ժամանակ վերականգնողական մեծ վիրահատություններ, երիտասարդ էինք, ցգտում էր, քիչ-քիչ այդ ավյունը սկսում է պակասել վիրաբույժ, ոչ թե որպես վիրաբույժ, այլ տրավմատիզմը քչացավ, պլանային վիրահատությունները քչացան, եւ կամանց 2000 թվականների, այսինքն 90-ների վերջին սկսեց թափառնել պլաստիկ վիրաբուժությունը, եւ աստիճանաբար, ոչ մի անգամից աստիճանաբար սկսեցինք անցնել պլաստիկ վիրաբուժության, ու բայց էլի ես կարծում եմ, որ դաստակի վիրաբուժությունը, որը իմ համար ամեն ինչ է, եւ միկրավիրաբուժությունը, դա անգամ մոտիկ չի պլաստիկ վիրաբուժության, որտեվ տարերքը դա է, երբ որ ասենք ծանր տրավմայով ձեռքը բերում գալիս է ու մաշկի, ոսկորի, ջլերի, անոթների սենց մի հատ կազիոս մասա են բերում, ու դու սկսում ես հավաքել դաստակ, ու դրանից հետո երբ թե ստացվում է, դառնում է դաստակ, այդ մարդը, ես միշտ այդ ժամանակաշրջանին ասում եմ, ես այն ժամանակ կարգին բժիշկ։ Ես կարող եմ ասել, որ իր մասնագիտության մեջ
Երևի իրեն հավասար չեմ ճանաչում, հավատացնում եմ ձեզ, այն գործով ինչով ինքը զբաղվում է։ Մինչև հիմա ես իրանից շատ բան ունեմ սովորելու և դեռ սովորում եմ։ Ինքը կարծում է, որ բարոյական պատասխանատվություն է գրում այդ մարդու ապագա ճակատագրի համար։ Պլաստիկ վիրաբուժությունը դա ուրիշ էսթետիկ, պլաստիկ վիրաբուժությունը դա արդեն ուրիշ տարերք է և շատ շնորհակալ եմ այն տարիների համար, որովհետև այդ տարիների փորձառությունը մեզ հնարավորություն ընձեռեց, որ մենք շատ հեշտ չէ, բայց մենք շատ արագ ինտեգրվենք դրա մեջ և մնացինք որպես բժիշկ, որովհետև պլաստիկ վիրաբուժությունը ինչ-որտեղ բժշկագիտություն է, բայց ավելի շատ մոտիկ բիզնեսին։ Իսկ մենք բժիշկ լինելով հանդերձ կարողացանք միաձուլենք և բիզնեսը և բժշկագիտությունը։ Կարծում եմ նաև և արվեստը։ Եվ արվեստը, իհարկե։ Նայեք, այսօր փորձում են շրթունքները մեծացնել, վաղավորոշում են փոքրացնել։ Այ ինչպես է կարում այդ դասական վիրաբույժը չլինել կարծրատիպային, կարողանում է հետևել այդ տրենդային զարգացումներին, կարողանում է այդ կարեկցիաները կանանց, անու հատկապես կանանց էսթետիկ տեսքի նորաձևություններին հետևել և զարգանալ, փոխվել։ Յուրաքանչյուր այցելուին պետք է վերաբերվես որպես քո հարազատի։ Յուրաքանչյուր այցելուին, եթե եկել հասելա ու դիմելա քեզ, մարդը էսթետիկ արատներ ունի, բնացինա ձեռքբերովիա ինչ, բայց ունի այդ արատը ու պետք է շատ լուրջ վերաբերվես, շատ ճիշտ գնահատես, շատ ճիշտ մոտեցում տաս, որ ինքը ճիշտ պատկերացում ունենա ինչ ա ստացվելու քո կատարած աշխատանքից, ու երբ որ փայլող աչքերով, շորալով այդ կինը արդեն կրկնակի այցելությունից հետո մեր կլինիկայից դուրս ա գալիս, դա քո աշխատանքի ամենամեծ գնահատականը։ Սովորաբար դիմում են էսթետիկ վիրաբուժին ինչ-որ մի խնդրանքով, հա, ինչ-որ արտաքինի ձևափոխման, որը կարող է պատահի և ընդհանրապես շրջապատի համար լավ չի գնահատվում, սիրուն չի, էսթետիկ չի, դե հոգեբանական խնդիրներ կա։ Այս հետ Կասիկովիչը շատ լավ կարողանում է հիվանդների հետ քննարկել այդ հարցը, բերել ընդհանուր այդ ուղեցույցային ընդհանուր կերպարի և եթե ինքը գտնում է, որ այդ պացիենտը չի կարողանում հասկանա, որ սիրուն չի ստացվելու իր դեմքը կամ իր արտաքինը համապատասխան չի նման փոփոխության, ես վստահ եմ, որ ինքը հրաժարվում է այդ վիրահատություններից։ Այ դուք ասացիք այդ կինը, բայց ինձ թվում է, որ հիմա նաև տղամարդիկ են սկսել դիմել միջամտությանը։ Գերակը շրող մասը կանայք են, ովքեր ցանկանում են կատարյալ լինել։ 4 տարի է կանանց հետ ենք աշխատում, դրա համար լեքսիկոնի մեջ շատ կին բառն է։ Իհարկե տղամարդկանց բավականին մեծ հոսք չէի ասի, բայց կան շատ տղամարդիկ, որոնք իրենց արտաքին տեսքով զբաղվում են, ուզում են լինել երիտասարդ, չունենալ էսթետիկ արատներ, ես շատ ուրախ եմ, ես դա ողջունում եմ, ես դա ընդունում եմ, որովհետև ինչի՞ միայն կինը սիրում ու երիտասարդ լինի, տղամարդն էլ այդ իրավունք ունի ու այդ հնարավորությունը ունի, քանի որ իմ մոտ հնարավորություն կա դուրս մնել աշխատել, ընդեղի պացիենտների մոտ 30%-ը տղամարդիկ են, Հայաստանում մի քիչ ավելի քիչ է։ Պլաստիկ վիրաբուժությունն ամենաարագ զարգացող ճյուղերից է։ Չեմ կարծում ամենաարագ, քանի որ ոչ թե պլաստիկ վիրաբուժությունը, այլ ավելի շուտ էսթետիկ վիրաբուժությունը, քանի որ այդ նոր բրենդերը, նոր ֆիլերները, նոր տեխնոլոգիաները սրընթաց մտնում են, ոչ բոլորն են լավ, ոչ բոլոր ֆիլերներն են լավ, բայց մտնում են, տրենդեր են լինում, օգտագործում են, ուղղակի քանի որ ես ավելի շատ բժիշկ եմ և նորից ուզում եմ կրկնված լինեմ, նոր եմ մտել այս
բանի մեջ մի քիչ ավելի շատ բժիշկ է, որտեղ յուրաքանչյուր նոր բան դեռ հետազոտված չի իր հետագա արդյունքների մասին գնահատականներ չկան։ Ցավոք սրտի դրանք լինում են ժամանակից հետո։ Եվ երբ որ այդ ասենք բացասական երևույթները գալիս են, արդեն ժամանակը անցել է, դու այդ մարդկանց կատարել ես այդ գործողությունները, ուղղակի ես մի քիչ ավելի կոնսերվատիվ եմ մոտենում այդ նոր տրենդերին, նոր ֆիլերներին, բայց իհարկե օգտագործում։ Կրթություն ամբողջ կյանքի ընթացքում, այս թեզը կարծում եմ ամենից շատ պիտի առողջապահությանը հենց վերագրվի։ Իհարկե, շատ ճիշտ։ Ես գիտեմ, որ վերապատրաստումներին շատ մեծ տեղ եք տալիս, մշտապես ուշադրության կենտրոնում են ձեզ համար վերապատրաստումները։ Մինչև COVID-ը, մինչև COVID-ի սկսվելը, դա կարելի է ասել տարին մի քանի անգամ էր։ Թե Մոնտե Կարլոյում, թե Փարիզում, թե Ռուսաստանի Դաշնությունում անընդհատ նոր մտնում, տեսնում բան։ Ցավոք սրտի COVID-ը իրեն կոլեկցիաները տվեց, իհարկե արդեն օնլայն, բայց դա այն անմիջական շփումները չի, այն անմիջական այդ աուրան չի կոնֆերենցիաների, երբ որ կարող ես նաև քո կոլեգաների հետ քո փորձի փոխանակում անես, քո աշխատանքի արդյունքների մասին կիսվես ու ասես, որն է ճիշտ, որը սխալ, իրենք իրենցն են ասում ու միշտ այդ կոնֆերենցիաներից հետո մի ընդհանուր հայտարարով, նոր մոտեցումներով, Դա Վինչի կլինիկայի կայացման սկզբնական ժամանակաշրջանում շատ մեծ նորույթներ, նոր տեխնոլոգիաներ ենք բերում, բայց Հայաստանը շատ փոքր շուկա է, հիմա նոր զարգացում ապրում լինում և բան, այն ժամանակ չկային այդ ֆիրմաները, որոնք այդ նոու-հաուները բերում էին ու ստիպած մենք էինք անում դա մեր հաշվին, թե մարզիչներ բերել, թե հայտնի մասնագետներ, շատ-շատ բան արեցինք, բայց գալիս ասում էր մի պահ, որ շուկան չէր արդարացնում այն ծախսերը, որ մենք էինք անում ու այն սովորությունը, մարդիկ շատ դժվար է, այդ հիմա է, որ մի հատ նոր ֆիլերը մտնում, բոլորը վազելով գնում են, ասում են էսի նոր, այսի լավը, այն ժամանակ այդքան բերում էինք, մշակույթը ձևավորված էր, այո, հիմա նոր երիտասարդներ են աճել և շատ ողջ են, ողջ ունելի է, դա նոր երիտասարդ կադրեր են եկել դաշտ, որոնք դրանք բոլորից շուտ են կարդում, բոլորից շուտ իմանում են, բոլորից շատ աշխատում են նրա ու դա խթանեց, որպեսզի այդ նոր տեխնոլոգիաները շատ արագ ինտեգրվեն Հայաստանում։ Նոր երիտասարդներ մասնագիտական շուկա մտնում են նաև ձեր օգնությամբ, ձեր շնորհիվ, դուք նաև մանկավարժության վեհ գործով եք զբաղվում։ Չէի ասի մանկավարժական, որտեղ ես չեմ դասավանդում, ինձ բարո։ Բայց դասավանդել եք։ Բայց դասավանդել, այո, եղել է դա։ Բայց զբաղվածության աստիճանը շատ մեծ է և որպիսի դու ինչ-որ մեկին սովորեսնես ու տաս ամեն ինչ, դա պատասխանատվությունը ու այդ կադրը որպիսի աճի մեծանա, այդ քո պատասխանատվությունը, հետ որպիսի որևիցե մի ուրիշ պրոբլեմ չլինի։ Կարտաճյան, ինչպես ասենք աշխատանքի գործի նկատմամբ, ինքը նույնպես ընտանիքում երեխաների հանդեպ բոլոր հարցերում ինքը շատ պատճառանջ անձնավորություն է։ Ուրախ է այն ժամանակ ասենք, թե քուսը Վերևունի հիվանդանություն կարողացանք Հարոն Ռաֆայելիչ հետ միասին աճացնել լավ կադրեր, որոնք հիմա և Հայաստանում և արտասահմանում լուրջ բժիշկներ են դարձել և ես պարտեմ դրան։ Առաջի դասատուն, դասախոս, ընկեր, կյանքի ընկեր և կյանքի ուսուցիչ, այդ ամենը ես կարող եմ ասել, որ Սեթը իմ համար Սեթ Կասիկովիչը, ինքը կար և մինչև հիմա էլ մենք նույն հարաբերությունների մեջ ենք։ Ես գիտեմ, որ նաև ընկերություն կա ձևավորված ուսանող դասախոս հարաբերություններում։ Ու դասախոս նորից ուզում եմ տեսնել մի քիչ, դասախոս դարձավ Ռաֆայելիչ, բայց
Այո, կա, կա ու շատ լավ ընկերությունը, շատ ճիշտ։ Ինքը մեզ հետ շատ ընկերական էր, բացատրելիս միշտ բացատրում էր, թե ինչի համար մեզ պետք դա իմանալ, որտեղ անդա այդ գիտելիքը մեզ պետք գալու, և դրա հետ միասին նոր տալիս էր այդ ինֆորմացիան, որ մենք կարողանայինք հասկանալ։ Այսեք ամենա լավ ընկերություն, դա մանկության ընկերություն, պատանեկության, և այն ընկերությունը, որը ձևավորվում է աշխատանքի ընթացքում, որովհետև բժշկի աշխատանքը դա շատ տքնաճան, ծանր ֆիզիկական աշխատանքը, որը տենց չի, որ բժիշկը վաղ ավարտես, դարա բժիշկ, չէ, տասնյակ տարիներ ամենօրյա աշխատես, ու այդ աշխատանքի ընթացքում դե համատուցում ես, համ ստանում ես, ու այդ առօրյայում դու ավելի շատ ժամանակ ես անցկացնում այդ մարդկանց հետ, քան ստե տանը, ու այդ հարազատություն ա դառնում արդեն, ու այդ մարդիկ ավարտում են։ Ինք ընկերություն ա անում մեր հետ, ընկերություն էր անում, այս ընդհանրապես տարիքային սենս չկար, ինքը չէր նայում, մենք երիտասարդ ենք, փոքր ենք, շատ մեծ ենք, կապ չունի, լավ գիտես, վատ գիտես, ինքը հավատում էր, որ յուրաքանչյուր մարդ ունակ է սովորել, եթե ցանկություն ունի, իսկ ինքը ամենաառաջինը տալիս էր ցանկությունը։ Չէի կարող ասեմ, որ դա վատ բան է, երբ որ քո մոմից ուրիշ մոմ ա վառվում, որովհետև եկեղեցի, որ գնում ես, անընդհատ ուրիշ մոմից դու քո մոմն էլ ես վառում, որ Աստված դա էլ ընդունի, ու եթե քո մոմից ուրիշ մոմ էլ ա վառվում, դու միայն ապարտ ու ուրախ կլինես։ Ես մի բան նկատեցի, որ աշխատանքային ընկերները միայն ընկերներ չեն ձեզ համար, այստեղ հիմնականում ձեր ընկերներն են։ Դժվար չէ ընկերների հետ աշխատել, կամ հեշտ է ձեզ հետ աշխատելը։ Հեշտ ու դժվար է իրենք պետք է ասեմ, բայց ես կարծում եմ հեշտ է, իհարկե տարաձայնությունն է լինում, բայց դա միայն աշխատանքային, աշխատանքից հետո ընկերությունը մնում ընկերություն, ու ինչի է կլինիկան կայանում, որովհետև և ինչի է մեր փոխհարաբերությունները թեկուզ Արմեն Հովանեսյանի հետ կայացել ու երբևիցե չի շեղվել, որովհետև մեր մտքի գագաթնակետը թուղթը չի, կողը չի, մեր մտքի գագաթնակետը դա մեր ընկերությունն է, մեր ընտանիքների փոխհարաբերությունը, առաջի պլան դա է, այսինքն յուրաքանչյուր փոփոխություն բիզնեսում առաջի հերթին պետք է լավ լինի բոլորի համար, չի կարա մեկի համար լավ լինի, մնացածի համար վատ, երբ որ բոլորի համար լավ է, այդ ժամանակ աշխատանքը գնում առաջ, իսկ եթե մեկին պետք է լավ լինի, միշտ տարաձայնություն ունենի։ Աշխատանքային հարաբերություններ նաև ձեր կնոջ հետ ունեք, նաև միասին այո, ցավոք սրտի, թե ուրախություն, բայց սկզբից կլինիկայի կայացման այն ամեն առաջ օրերին շատ օգնեց մեզ, ֆինանսական, ինք ֆինանսիստան հարցերով, և հիմա արդեն կայացած կլինիկայը ունի ֆինանսական բաժին, որը ղեկավարում է, ու կարծում եմ մենք գոհ ենք դրա համար։ Չէ, բոլորովին դժվար չի, որովհետև նախ մենք աշխատանքի վայրում համարյա թե չենք շփվում իրար հետ, ամեն մեկս մեր գործն ենք անում։ Աշխատանքից դուրս շատ եք վերափոխվում, բժշկի կերպարից դուրս գալիս։ Վերջի ժամանակաշրջանը աշխատանք այնքան շատ է, որ աշխատանքից դուրսը շատ քիչ է մնացել։ Գրեթե չի փոխվում ինքը, ինքը դասական վիրաբույժի կերպար ունի, այսպես ասած ուղեցույցային վիրաբույժ։ Բացարձակ չէ, ուզում եմ հանգստանամ ու վերջի
2 տարին, մոտ 2 տարին, մի քիչ ավել, մի քիչ քիչ, ունեմ 2 թորնիկ, ամենա շատ ժամանակը ուզում եմ իրանց հետ անցկացրած լինեմ, որովհետև աշխարհի ամենա ինձ բարեր չեմ գտնում ասելու, որ ամենա անփոխարինելի էակներն են իմ համար, հիմա Աստծո հաջողությունով երրորդն էլ կլինի, չեմ կարող ասեմ ինչ բան։ Մի ուրիշ աշխարհ է իրեն համար, ինքը օրը սկսում է թերթելով թորնիկների նկարները, հա, ու օրը վերջանում է այդ նույն նկարները թերթելով։ Բացի լավ պապիկ լինելուց, իմ հայրը նաև լավ ընկեր է իմ բալիկների համար, բացի ընկեր, նաև խաղ ընկեր։ Իսկ վազելու երբեք գնում։ Ես գիտեմ, որ նաև սպորտով եք զբաղվում։ Վազելը այդ իմ կենսակերպն է, աշխարհի որ երկրում էլ լինեմ, առավոտյան շուտ ժամը 7-ին, մեր մոտ Երևանում դա շատ լավ է, Նաբերեժնի կոչված ճռիկը, որտեղ կան հենց մարզագույք, տրենաժորներ, հայրը չգիտեմ դրա բառը, սարի մեջ իջ ջուրա դուրս գալիս, սարը ջուր, որը համարձում էր 14 աստիճանը, և ամառձում էր, մենք լողանում ենք այդ ջրով ու մարզվում ընդեղ։ Դա 40 րոպե է տևում, դա իմն է, այդ 40 րոպեն իմն է։ Ամեն օր, թե միայն շաբաթ կիրակի։ Ամեն օր։ Այն առավոտ իջնում է ձոր, մի ժամանակ ինձ էլ էր հետը տանում։ Մենք 20 տարի, 30 տարի ուզում ենք տեսնենք, թե ինքը առավոտյան որ վազում է, ոչ մեկս չենք տեսել, բայց գիտենք, որ վազում է, առողջությանը հետևում է։ Ըստ իր, ես չգիտեմ, չեմ ստուգել, բայց ըստ իր ինքը ամեն առավոտ իջնում է ձորը մարզվելու։ Հավատում եմ։ Խոհանոցում կա Սետ Ղազարյան։ Խորոված պատրաստելուց, այո, իքի բիջ, բայց ոչ։ Ախորժակը շատ լավ է Սետի, միշտ ես առումով ոնց աշխատում եմ, այնպես էլ ուտում։ Սեթը ինքը գուրման է, շատ է սիրում համով ուտելիք, Սեթը շատ է գնահատում, ամեն խմիչք չի օգտագործում, շատ բծախնդիր է ուտելիքի նկատմամբ։ Չէ, տենց առանձնապես խոհանոցում ոչինչ չի պատրաստում։ Ինքը իմ նման է, ինքը ալալում է պատրաստի, ինքը ավելի շատ ուտելու կողմնակից է, քան պատրաստելու։ Սեթը շատ լավ խորոված է անում, հայկական, համով հոտով մարդ։ Խորովածը անթեր էր ստացվում։ Խոհանոցում, ոչ, ինքը պատրաստել բոլորովին չգիտի։ Ինչ էլ գիտի, ինձ անից ասովորել։ Խորովածը շատ սիրում պատրաստել։ Ում բախտավիճակվել ցետկաս միջի խորովածը ուտել, ուրիշ ինչ ռեստորան էլ գնա, ինքը վերջում համեմատականով հասկանում է, որ յուրաքանչյուր խոհարար պարտվում է այդ դեպքում։ Իսկ ինչ եք կարծում, ի՞նչ թերություն ունեք։ Հայություն, ես վերջերս ասում են, որ շատ հոգնած ես ու մարդկանց քիչ ես լսում կողքիններին, մնացածը, բայց ամեն մարդ չի, կարծում եմ, որ չի կարասի ես թերություն ունեմ, թերությունը կողքինները պետք է ասեն։ Կարծում եք կասեն։ Իստով մահա չէ, կնայի, եթե իհարկե ճիշտ ողակիցներ են, ճիշտ ընկերներ են, ընկերության ամենա լավ դրական նիշերից մեկը, որ ընկեր ընկերոջ թերությունը պետք է ասի անպայման, պետք է ասի, որ ուրիշը չասի, որ ինքը կրկնակի այդ սխալը չգործի, այդ դրա համար ընկեր։ Ընդգծված ինչ-որ թերություն տենց չեմ կարող նշել։ Թերություն ունեմ, դե մարդ է, ինչ-որ թերություններ կունենեն, հլի որ չենք բացահայտել։ Եթե թերություններ էլ ունի, դրանք չես նկատում կամ սովորական են դառել։ Ես անկեղծ եմ ասում, որ ես չեմ տեսել բացասական ինչ-որ մի գիծ, ինչ-որ մի բնավորության մաս։ Ոչինչ, ցավոք ստի, ես մի հարցին չեմ կարող պատասխանել ձեր։ Թերություն չունի։ Անթերի է։ Մարդկանց շատ վստահելը, եթե կարանք համարենք թերություն, դա թերություն է։ Չեմ կարող ասել դա թերություն է, թե չէ, ինքը շատ վստահում է մարդկանց, հա։
Բայց խոստացել էի, որ ամեն ինչ ինչ կա կասեմ, որ եթե ինչ-որ բան հիշեմ կասեմ։ Իր թերություններով հանդերձ այդ չակուրտավոր թերությունները եթե վերցնենք, այդ Սեթ Կասկվիչի կերպարն է։ Ես միշտ ասում եմ, ասենք Ուկրաինայի, Ռուսաստանում, ինչի ձեր մոտ ֆսիխոթերապիա, հասկացողությունը տենց կայացած չի։ Ես ասում եմ, մեր մոտ կա ընկեր, որ դու կարաս գնաս ինչ-որ պրոբլեմ ունես, ընկերոջդ ասես, ընկերդ էլ քեզ խորհուրդ տա, կամ ընկերը տեսնում է դու պրոբլեմ ունես, ասում է քո պրոբլեմի պատճառը սա է, դու նստում մտածում ես ու տեսնում ես, որ իրականում տենց է, ու այդ հասկացողությունը ընկերություն, ճիշտ է, լի շատ ընկերներ չունես, շատ կարաս ունենաս ծանոթներ, ընկերություն, բայց ընկերը մի քանի հատ է, որոնց հետ դու կարաս կիսվես, որոնց ասես, որոնք իր քեզ ասեն, ու շատ ողջ շնորհակալ եմ իմ ճակատագրից, որ իմ շուրջը կան տենց մարդիկ, ու ես կարողանում եմ իրենց հետ ամենօրյա ռեժիմով շփվել։ Ինքը իդեալական ընկեր է, ադաթավոր տրադիցիոն հայ տղամարդ է, որը իր մեջ այդ ասացիս մեջ ներառնում է և որպես ընկեր իդեալական լինելու գաղափարը, և որպես ընտանիքի հայր, և որպես որդի ծնողների, այդ առումով ինքը անգերազանցել է իմ կարծիքով։ Որպես ընկեր շատ հավատարիմ ընկեր է։ Բիզնես հիմնելուց վարկյան անգամ չենք մտածել ում հետ, պարզեր, որ միասին պետք է քայլին գնայինք, և գնալ օրվանից մինչև այսօր միայն հաջողություններ ենք ունեցել ընդհանուր առմամբ, որ այսպես ասեմ։ Ձեռից ինչ ասնում եք անեմ, ասենք օրինակ, եթե կարիք կա, ինքը ծրարը ձեռը կգա մոտդ, կասի ես այսքանը կարողանում եմ անեմ։ Շատ ուրախ եմ ու շատ հպարտ եմ, որ ունեմ նման ընկեր, ցանկանայի բոլորին այդպիսի ընկերներ շատ ունենալ։ Առանց Սեթ Կասկվիչի իմ կյանքը չեմ էլ պատկերացնում։ Դուք երեք զավակ ունեք, որոնցից մեկը շարունակեց ձեր ուղին, բժշկի մասնագիտական ճանապարհը բավականին բարդ է, այ դուք շատ լավ գիտակցելով ձեր որդին, տեսնելով այդ բարդ ճանապարհը, այնուամենայնիվ դեմ չեղաք, որ նա շարունակեր ձեր ուղին։ Տեսեք, ես երբևիցե իմ երեխաների մասնագիտության ընտրության մեջ շատ չեմ բռնացել։ Համար իմ հայրը տղամարդու իդեալ է։ Աղջիկներին, երբ որ իմ կարծիքն են հարցնում, ես աղջիկներին բացատրեցի, որ բժշկություն, լավ բժիշկ դառնալը դա տքնաջան աշխատանք է, զրկանքներով լիքը, ով ինչ ուզում ասի, ես դա միշտ ասել եմ, որ մարդիկ զրկվում են ամեն ինչից, անձնական կյանքից, ընկերներից, մարդկանցից, ընտանիքի անդամներից, ես իմ երկու աղջկա մեծանալը չեմ տեսել, որովհետև իմ կայացման շրջանում։ Ու այդ բացատրելուց հետո կարծում եմ, որ իմ աղջիկները ճիշտ ընտրություն կատարեցին, մեկը իրավաբան է, մեկը տնտեսագետ է, երկուսն էլ կայացած շատ լավ տանկին են, մայրը, մեկը յոսը կմայրանա շուտով։ Հայրիկս միշտ ինձ էլ քույրիկիս էլ այսպիսի խորհուրդ էր տվել, որ եթե ընտրես բժիշկ մասնագիտությունը, դառնաս բժշկուհի, չես կարող լինել զուգահեռ լինել և լավ ընտանիքի մայր, և լավ բժիշկ բժշկուհի, հենց այդ պատճառով էլ թույլ չտվեց շարունակել իր ուղղությունը, սակայն ես ինքս հիմա իմ մասնագիտությամբ իրավաբան եմ, բայց շատ փոշմանում եմ, որ չեմ շարունակել իր մասնագիտությունը, չեմ ընտրել իր մասնագիտությունը ու չեմ դարձել բժշկուհի։ Իսկ տղաս ծնվելը, մեծացելը այդ խոսակցությունների մեջ, ավեն կիրակի օրերը, քանի որ ինքը ուշ է ծնվել, ես 37 տարեկան եմ, արդեն կայացած մարդ եմ, ու գիշեր ցերեկ երազում եմ, երբ պետք է գնամ, որ տղայիս կողքը նստեմ, էլի մի քիչ հետը շփվեմ, ու կիրակի օրերը իր օրերն են, ինքը նստում էր մեքենայից հետո, մենք գնում էինք այն ժամանակ, վիրակապություններ էինք իրար հետ անում, կամ ընկերներով հավաքվում ենք այդ խաշի, խորովածի և այդ արարողությունների ժամանակ, ինչքան ուզում ես կուրսապես պրոֆեսիոնալ խոսակցություններ, բայց լինում է, ու ինքը այդ մասնակիցն է, բոլոր ընկերների տղաները դրան մասնակից են եղել,
ոնց որ ինքն ասում պապասմա դու չես պատկերացնի ինչ դժվար բան է քո տղա լինել ու ես շատ ուրախ եմ որ ինքը այդ ընտրությունը արեց դա իմ երազանքն է տեսնենք աստծո հաջողությամբ ինչ կլինի ինչ մասնագիտություն ինքը կընտրի ոնց կուզենա ինչ կուզենա շարունակություն պլաստիկ վիրաբուժություն թե վիրաբուժական ուրիշ ճյուղեր Բայց կարծում եմ, որ գնում է պլաստիկ վիրաբուժության կողմ, թեքում է, աստված շատ չհամարի, ժամանակ ունենք, տեսնենք ոնց կլինի։ Ես նկատեցի, որ ձեր երազանքներից մի քանիսն արդեն կատարվել են։ Մեկը ձեր տղայի մասնագիտության ընտրություններ, մյուսը Դավինչի կլինիկան, բայց չենք դադարում երազել, որովհետև ապրում ենք։ Իհարկե, ոչ, իհարկե, ոչ։ Երազանքը նենց բանա, որ չես բարձրաձայնում մինչև չի լինում, դա աստված, որ բոլորիս երազանքները կատարվի, երազանքները արդեն երազանքա դարձել, որ մեր երկրին էլ խաղաղություն լինի, ժպիտ գա այս մարդկանց դեմքին, ուրախություն գա, ամիջապես չի լինելու, բայց երազանքներից մեկը դա։ Շնորհակալ եմ անկեղծելիցի համար։ Հաղորդման հովանավոր Երևանի Հայբուսակ համալսարանի ավագ դպրոց։ Երևանի Հայբուսակ համալսարանի ավագ դպրոցը կատարում է ընդունելություն 10-րդ, 11-րդ, 12-րդ դասարաններում՝ բնագիտական, մաթեմատիկական և հումանիտար ոսկերում։ Մասնագիտական կողմնորոշում և նպատակային կրթություն ավագ դպրոցում։ Բուհ տանող ճանապարհը սկսվում է Հայբուսակ համալսարանի ավագ դպրոցից։ Երևանի Հայբուսակ համալսարանի ավագ դպրոց՝ լավագույն համալսարանները տանող ամենակարճ ուղին։